만났을 맛은 뭔가 이렇게 되는 것 같아요. Nášom osor menkeng mer sarevi heros ner nalnek. Gale vor de kares. Բայց ո՞րն ասելի շոշի մասին, շոշը։ Շոշը ի՞նչ։ Այն քանդստեր էս։ Ինչքան վաղ է այս վիճակն է։ 30 տարեկան եմ, ցենց է միջով սոր։ Դե չգիտեմ ռացիան ի՞նչ է դա։ Լապիս արի, դա չկա։ Ah,